Բարև ձեզ, ես Խաչատրյան Աննան եմ, աշխատում եմ Շենգավիթ բժշկական կենտրոնում, մարդու վերարտադրողական բաժանմունքում որպես գինեկոլոգ-ռեպրոդուկտոլոգ։ Այսօր ուզում եմ առադառնալ ձվարանային կիստաներ թեմային և ուզում եմ միանգամից նշել, որ թեման շատ լայնածավալ է, քանի որ կան տարբեր տեսակի կիստաներ, նրանք հիմնականում բաղկացած են 3 շարքից, նրանք կարող են լինել ինչպես բնածին իծնե, այսինքն լինի հետո մեծանա չափերով կամ մնանույնը, և կարող են լինել ձեռբերովի, այսինքն կյանքի ընթացքում որևիցե փուլում, դա կլինի ռեպրոդուկտիվ թե մենոպաուզալ, առաջանան կիստաներ։ Նշելով կիստաների առաջացումը, չեմ կարող որևիցե էտիոլոգիա, այսինքն պատճառաբանություն նշել, որ որևիցե այս խնդիրից կարող է առաջանալ, սակայն ուզում եմ նշել, որ 3 խմբի են բաժանվում, առաջի խումբը դա, այսպես ասած, պարս ֆալիկուլյար կիստաներն են, որոնք որ հիմնականում բոլոր կանանց մոտ հանդիպում է, նրանք բարորակ կիստաներ են և առհասարակ կարող են հանդիպել այն կանանց մոտ, որոնք որ ունեն հորմոնալ շեղումներ, օրինակ կա վահանաձև գեղձի խնդիր, պրոլակտինի բարձրացում կամ անդրոգենների բարձրացում և այլ և այլն։ Ինչումն է պատճառը, քանի որ առաջանում է ֆոլիկուլ, հետագայում կատարվում է ձվազատման խաթարում, այսինքն օվուլյացիա տեղի չի ունենում, մեծանում են ֆոլիկուլները վերածվելով կիստաների, սակայն ուզում եմ նշել, որ այդ կիստաները, ֆոլիկուլյար կիստաները շատ հեշտ 1-2 ամսվա ընթացքում ներ են ծծվում, այսինքն որևիցե միջամտություն թե դեղորայքային թե վիրահատական կարիք չկա կատարելու։ Իմ պրակտիկայում եղել են դեպքեր, երբ որ երիտասարդ կանայք մոտենում են 1 ձվարանի հեռացմամբ կամ ձվարանի մասնակի ռեզեկցիայով, այն պարզ պատճառով, որ ունեցել են պարզ սովորական ֆոլիկուլյար կիստաներ, ուզում եմ նշել, որ բժիշկը կարևոր է, որպեսզի տարանջատի կիստաները միմյանցից և կարողանա ճիշտ բուժման տակտիկա ընտրել պացիենտների համար, քանի որ տվյալ կանայք, որոնք մեզ մոտենում են, ունենում են խնդիր ռեպրոդուկտալոգիայի հետ կապված, այսինքն դժվարություն են ունենում հղիության հետ։ Երկրորդ տեսակի կիստաները, դրանք նույնպես բարորակ կիստաներն են, տերատոմաներն են, այսպես կոչված դերմոիդ կիստաներն են, որոնք որ իծն են, այսինքն երեխան ծնվում է այդ կիստայով, սակայն տարիների ընթացքում կարող է մեծանալ չափերը և հետագայում բերել որևիցե սիմպտոմների, դա հիմնականում ցավերն են որովայնի ստորին շրջանի, ընդ որում կարող են տեղակայվել և միակողմանի և երկողմանի, հիմնական բուժումը վիրահատական միջոցառումներն են, երբ որ կատարվում է լապարասկոպիա և տվյալ կիստայի հեռացում։ Այդ կիստաները հիմնականում ունեն մարդու հյուսվածքաբանական ծագում, այսինքն իրենց մեջ կարող են ներառել մազեր, ատամներ, ճարպային հյուսվածք և այլն, ինչպես նշեցի, նրանք չարորակ չեն և որևիցե վտանգ չեն ներկայացնում կնոջ առողջությանը, բացի նրանից, որ բերում են սիմպտոմների առաջացմանը։ Իսկ երրորդ խումբը դա չարորակ կիստաներն են, որոնք որ կարող են լինել տարբեր ստադիաներում, բերել մետաստազների առաջացմանը, սա շատ բարդ պացիենտներն են, որոնք որ կարիք ունեն մեծ քանակով բժիշկների ներգրավմանը, քանի որ քիմիոթերապևտը, վիրաբույժը, ռեպրոդուկտոլոգը և այլ մասնագետներ հավաքվում են, կոնսիլիում են կազմում և հասկանում են, թե ինչ ձևով կարող են օգնել տվյալ կանանց։ Եվ մյուս խումբը դա էնդոմետրիոզ կիստաներն են, որը որ հետևանք է էնդոմետրիոզ հիվանդության, ուզում եմ նշել, որ էնդոմետրիոզը դա շատ հաճախակի հանդիպող գինեկոլոգիական խնդիր է, երբ որ արգանդի լորձաթաղանթը սկսում է աճել իրեն ոչ բնորոշ հյուսվածքներում, ոչ բնորոշ հատվածներում, էնդոմետրիոզ կիստաները ունեն հստակ ուլտրաձայնային հետազոտության կրիտերիաներ, կարողանում են հեշտ իրենց տարբերակել և կարող են տեղակայված լինել ինչպես միակողմանի, երկողմանի և նրանց բուժման տակտիկան էլ է տարբեր։ Ուզում եմ նշել, ինչպես կարող ենք մենք ախտորոշել, իհարկե առաջին հերթին դա ուլտրաձայնային հետազոտությունն է, MRT-ն է, մագնիտարեզոնանսային տոմոգրաֆիան է, ավելի, ասենց ասեմ, մոտ 80-90% դեպքերում կարող ենք ուլտրաձայնային հետազոտությամբ հստակ տարբերել, թե որ կիստայի հետ գործ ունենք, կան նաև արյան մարկերներ, դա CA125 մարկերն է, որը որ հնարություն է մեզ տալիս տարանջատել բարորակ կիստաները չարորակների, իհարկե մեծ գա
հետազոտություն չունի այս մարկերի որոշումը, բայց մոտ 50-60% դեպքերում բժիշկը հնարություն է ստանում հասկանալ, թե որ կիստայի հետ է առնչվում։ Կիստաների բուժումը, ինչպես ասեցի, կարող է լինել երկու տեսակի, դա բուժական և երկրորդը վիրահատական։ Վիրահատությունները ցանկալի է կատարել լապարոսկոպիկ եղանակներով, և շատ եմ կարևորում նաև ուրեմն մասնագետի, այսինքն վիրաբուժի պրոֆեսիոնալիզմը, քանի որ ձվարանների վրա աշխատելը ամենաբարդն է, քանի որ անհրաժեշտ է պահպանել ձվարանային հյուսվածքը։ Ամփոփելով ասածս, ուզում եմ նշել, որ ցանկացած կին պետք է կատարի հետազոտություններ, կարևոր դրանք են հիմնական ուլտրաձայնային հետազոտությունները, ըստ որի մենք կարող ենք հասկանալ, թե առկա է կիստա, թե ոչ, կամ որ տեսակն է։ Առհասարակ ուզում եմ նշել, որ հիմնականում, ինչպես հասկացանք, մեծ մասամբ կիստաները բարորակ են և որևիցե խնդիրի առաջ չեն կարող ձեզ կանգնացնել, սակայն ուզում եմ լինեք զգոն ձեր սեփական առողջության նկատմամբ և ժամանակին դիմեք բժշկի։